Պարոն Խաչատրյան ջան, ուրեմն ասեմ հետևյալը, մի ժպտացեք, ասեմ հետևյալը, որ այդ բանի մեջ, այդ փաստաթղթի մեջ և ընդհանուր առմամբ սահմանի մասին խոսելիս, կա շատ կարևոր արձանագրում, կա որը որ պետք է արվի ու խորդ կտամ, դուք էլ խոսելիս դրա մասին անպայման նշեք, Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության քարտեզը մետր առ մետր իրավական փաստաթղթերով հիմնավորված գոյություն ունի, դա որևիցե մեկի կողմից բսկտելու կամ ինչ-որ մեկի կողմից հնարելու հետևանք չի, կա փաստաթուղթ, որ Ադրբեջանի, ԽՍՀՄ-ի, ՍՍ գերատեսչությունը և Հայաստանի գերատեսչությունը ամբողջությամբ կա այդ բանը, այդ քարտեզը, վերևից մինչև ներքև, դե հա անում ենք հիմա ինչ չի, որ հեշտա և Ալմատայի հռչակագիրը նաև նշում է կոնկրետ, որ պետությունները անկախանում են իրենց սովետական միության ադմինիստրատիվ քարտեզների հիման վրա, դա է հիմնավորումը, դա է հիմքը, կա տենց բամբախենք ասում Ալմատա, Ալմատա ասելու նպատակը դա է, և ընդհանուր առմամբ ուզում եմ Տիկին Մկրտչյանի ելույթինը հրադառնամ, վերջապես 3 տարի անց տենց դեպի քաղաքական ելույթ ինչ-որ նման մի բան էր, որին շատ ուրախացրեց, նախ մեզ անվանում է իշխանազավթ, չի ասում, որ Սերժ Սարգսյանը սկուտեղի վրա այդ իշխանությունը մեզ տվեց, թեխի չի ասում, չգիտեմ, երևի համաչում է, հետո ինչքան կարելի է, ասենք այդ կենացներով, այդ վանից միջև, ծովից ծով, գրողի ծոցը ուղարկելով, այդ հեքիաթները պատմելով, կաշարքը տալիս էին, ընդրությունները կեղծում էին, ինչ ուզում երկրում անում էին, կառավարում էին, հետո ասում էին, դե մեր դեմ խաղ չկա, կաշարքը կտանք, ընտրությունը կկեղծենք, ինչ կուզենք կանենք, ում կուզենք կծեցենք, ում կուզենք կսպանենք, ում կուզենք բանդ կնետենք, փողերը կաշխատենք, և զարմանալի է, որ այդ մարդիկ են գալիս տեղ խոսում, բայց լավ խոսում են, հարցը դա չի, խնդիրը կայանում է նրանում, որ համ պատիվ ունեմ խմբակցությունը, համ դուք, մասնավորապես դաշնակցությունը, ես առաջարկ ունեմ, փոխեք մարտավարությունը, հիմա, չգիտեմ, Վազգեն Մանուկյանին, Վազգեն Գալստանյանով փոխելուց հետո ինչ փուլա գալու, չգիտեմ, առաջի Հայկ Ասմանավտ ինք թեք բերեք, չգիտեմ, կարող է դա ավելի պոպուլյար լինի, բայց ես խորհուրդ եմ տալի, մարտավարությունը փոխեք, դուք Հայաստանի Հանրապետությունում ընդդիմադիր իշխանություն եք, դուք էլ իշխանություն ունեք, այդքան սրտացավ եք, պրոցեսը տեղի ունենում, որը պատմական է, որը անդառնալի է լինելու, և եկեք միասին հասկանանք, միասին քննարկենք, ինչ-որ տեղ դուք էլ կարող է ինչ-որ բան ասեք, որը որ շատ օգտակար լինի ինչ-որ փուլում, եկեք փորձեք մեզ օգնել, այս հարցը լուծենք, որովհետև այս ճանապարհով, որ դուք գնում եք, 1.5 տարի հետո ընտրությունները, դուք չեք անցնելու ազգային ժողով, գալու են նոր ուժեր, նոր մարդիկ, ձեր ասելիքը սպարվել է, սպարված է, և ուղակի դերակատար փոխելով, որևից է բան չի փոխվելու, և վերջում, պարոն Դանելյան, երբ որ գնում եք տարբեր հին, չպետկական մարդկանց մոտ հարցազրույցների, ես ձեզ խնդրում եմ, իրենք մի գուցե իրենց կարող են թույլ տալ անձնական վիրավորանքներ հնչեցնել, իմ հասցեին օրինակ, բայց դուք ընդեղ, որ գլխով սենց տմ-տմ բացնում եք, և շարունակում եք այդ վիրավորանքը, հիշեք, որ մենք իրար այդ ստեղ աշխատում ենք, և դա առնվազն պարկես չի։